Բարեցեք քրկին ուր պատիվիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք Սահմանադրական իրավունքների կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ համանոր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, թերևս շաբաթվա գլխավոր իրադարձություններից մեկն այն էր, որ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցեց տեսակոնֆերանսի 21-րդ դարի գլոբալ մարտահրավերները միջկուսակցական հարթության միջազգային այս տեսակոնֆերանսին, հա, եւ նա բարձրացրեց մի շարք առանցքային հարցեր, որոնք թվում էր, որ պետք է երկրի ղեկավարությունը բարձրացնել, մասնավորապես Արցախի հիմնահարցի հետ կապված գերիների եւ մի շարք այլ կարեւոր շեշտադրումներ կային, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը։ Նախ սկսենք նրանից, որ մենք երկրի ղեկավարություն չունենք։ Այն մարդիկ, ովքեր ապօրինի կերպով գրավեցին, զավթեցին այդ աթոռները, ընդհանրապես պատկերացում չունեն, ինչ է նշանակում երկիր կամ ղեկավարություն կամ ինչպես ղեկավարել այդ երկիրը իրենք։ Մինչև իրենց իշխանության գալը ես մի հոդված էի գրել, որ սրանք եթե մի հավանոց տաս, հավաբուն տաս, երեք հավ լինի մեջը, մեկը կսատկի, երկուսը կփախնեն։ Սկզբունքորեն ոնց որ թե այդպես էլ կատարվում է, իրանք այդպես էլ վերաբերում են երկրին։ Սեփական ուղակի ուրեմն պահանջները բավարարելու ուրեմն եւ ինչ-ինչ արտաքին ուժերի կողմից թելադրված ծրագրերը իրականացնելու գործառույթ է։ Ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանի ելույթին, ապա իհարկե կարծում եմ ցանկացած քիչ թե շատ ուրեմն ուղեղ ունեցող մարդ տեսնում է այն հասկայական տարբերությունը, որը կա այսօրվա այսպես կոչված ղեկավարության եւ ուրեմն երկրի նախագահի պաշտոնը մինչեւ 18 թվականը զբաղեցրած անձնավորության կարողությունների միջև, քաղաքական փորձի միջև եւ մտքի կարողության միջև, կարծում եմ այստեղ որևէ ելեմ ասում, մտածող մարդ նույնիսկ համեմատելու բան չկա, հա։ Եվ այո, բարձրացված հարցերը շատ կարևոր են մեր երկրի համար, մեր պետության, մեր ժողովրդի համար։ Ես նաև կարևորում եմ այն, որ պարոն Սարգսյանը խոսեց այդ ամենի մասին հենց Ռուսաստանի իշխող ուժի հետ, Եդինայ Ռոսիայի հետ այդ տեսա կամրջում, հա, տեսա կոնֆերանսում, եւ շեշտեց, որ մենք պետք է շարունակենք մեր ստրատեգիական գործընկերությունը Ռուսաստանի հետ, ոչ միայն գործընկերությունը, այլ դաշնակցությունը, դաշնակից լինելու ուրեմն ճանապարհը, գործառույթը, եւ մեզ որպես այն կուսակցությանը եւ այն շարժումը, որը որ կոչ է անում Հայաստանը մտնի նաեւ Ռուսաստան-Բելարուս միության մեջ, իհարկե շատ համահունչ է, հարազատ է այդ դիրքորոշումը։ Մինչ իշխանությունը հակառուսական հիստերիա է բարձրացնում, Սերժ Սարգսյանը ուղիղ եւ շատ պարզ է, նաեւ որոշակի կշտամբանք հայտնեց գործընկերներին ԵԱՏՄ, մասնավորապես նշելով, որ որոշ երկրներ Ադրբեջանին ողջունեցին, հա, տարածքային ամբողջականությունը վերականգնելու հետ կապված, ինչը մեզ համար առնվազն անընդունելի է։ Ինչպես սա հասկանալ, հա, արդյոք սա համարձակություն է, թե դաշնակցային հարաբերություններում շատ նորմալ է, հա, երբ ուղիղ աչքերի մեջ նայելով ես ասում, եթե կան խնդիրներ։ Ինչ վերաբերում է այդ իրողությանը, որ հապկի մի շարք երկրներ, ուրեմն խոսքը մուսուլմանական երկրների մասին է, հա, որոնք ինչ որ Ադրբեջանը ձևավորում են նորանոր զարգացվող հարաբերություններ, ապա այստեղ երկու խնդիր կա։ Մի խնդիր այն է, որ օրինակ ժամանակին նման բան չէր լինում։ Ինչի չէր լինում, որովհետև Հայաստանը ուժեղ էր։ Հայաստանը կարողանում էր իր դիրքորոշումը ոչ միայն ներկայացնել, այլ պաշտպանել, եւ Հայաստանը կարող էր նաեւ այդ ուժը, ասած, իր ուժի չափով նաեւ իր գործընկերներին
իր գործընկերների վրա ներազդել, եւ ինչու առաջներում չէր լինում նման բան, որովհետեւ կար քաղաքականություն արտաքին, որովհետեւ կար բանակ, որովհետեւ կար պետություն, որովհետեւ կար իշխանություն, որը կարողանում էր աշխատել այլ երկրների իշխանությունների ղեկավարների հետ եւ այլն։ Հիմա այս ամենը չկա եւ բնականաբար, երբ որ ինչպես ասում են դատարկ տեղը թափուր տեղը երկար դատարկ չի մնում, բնականաբար Ադրբեջանը սկսեց լցնել այդ Հայաստանը կորավ, այսպես ասած, ասպարեզից, հա, եւ դիվանագիտական, եւ ռազմական, եւ քաղաքական, եւ տնտեսական տեղը գրավում է Ադրբեջանը, եւ դա բնական է ինչ որ տեղ, որովհետեւ այն պետությունները նրանք տեսնում են, որ գործ պետք է բռնել Ադրբեջանի հետ, քանի որ Հայաստանը նախ անընդհատ փոփոխում է իր դիրքորոշումը, հա, Հայաստան այն պետությունն է, որ նույն հապկին փորձեց շատ ծանր հարվածներ հասցնել ընդամենը 18 թվականին, երբ որ սրանք զավթեցին իշխանությունը, իրենց առաջին գործը հապկին հարվածներն էր, եւ այսօր Հայաստանը ինչքանով իրավունք ունի ընդհանրապես հապկի հետ, այսպես ասած, ինչ որ փորձել հույսեր կապել, երբ որ նույն հապկին Հայաստանը իդեմս Նիկոլի հարվածում էր։ Ուրիշ բան, որ Սերժ Սարգսյանը կարող է դա ասել, որովհետև Սերժ Սարգսյանը երկար տարիներ ոչ միայն հավատարիմ էր հապկի գործընթացին, այլ նաև ինքն էր կառուցողական գործընթաց իրականացնում հապկի ուժեղացման համար։ Դրա համար Նիկոլը չի կարող ասել, որովհետև Նիկոլին պարզապես կասեն, դու չէիր, որ հարվածում էիր հապկին։ Իսկ լուրջ քաղաքական գործիչները կարողանում են ասել։ Փաստորեն կարող ենք ասել, որ 2018-ի հայտնի իրադարձություններից ընդամենը 3 տարի անց հանրապետականի ձայնը կրկին հնչեղ է իդեմս Սերժ Սարգսյանի։ Մենք միայն կարող ենք ողջունել դա, եւ կարող ենք ողջունել նաեւ այո, այն դիրքորոշումները, որոնք իր խոսքում ներկայացրեց Հայաստանի երրորդ նախագահը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է մեկ այլ ֆորումի, մասնավորապես հանուն ժողովրդավարության, որը պետք է տեղի ունենա Միացյալ Նահանգներում, այն տեղի ունենալու դեկտեմբերի 9-ից 10-ը, եւ պարզվում է, որ մեր տարածաշրջանային երկրներից հրավիրված է միայն Հայաստանը, հապկ անդամ երկրներից ու Վրաստանը հարևան, հա։ Այս ֆորումը Ռուսաստանը եւ Չինաստանը դիտարկում են ընդդեմ իրենց, մասնավորապես հակառուսական եւ հակաչինական, ընդ որում արդեն 7 պաշտոնական հայտարարություն կա, որը արվել է Ռուսաստանի եւ Չինաստանի կողմից։ Ինչու ենք մենք մտել այնտեղ, որտեղ, որին դեմ է առաջին հերթին մեր ռազմավարական դաշնակիցը։ Գիտեք ինչ, Նիկոլը նախ ինքը պատկերացում ունի, ինչ պետք է անել։ Շատ անգամ նրան պարզապես կամ թելադրում են, կամ պարզապես նա փորձում է, ինչպես ասում են, գյուղացու ճարպկությամբ տվյալ պահին գտնել ինչ-որ մի լուծում, որ իրեն թվում է, որ շատ հանճարեղ է, որ նա կարողանում է խաբել ինչ-որ մեկին, քծել ինչ-որ մեկին։ Իրականում անդադար հայտնվում է ծիծաղելի վիճակում, կամ ողբերգական վիճակում է, ոչ թե ինքը ժողովուրդն է հայտնվում ողբերգական վիճակում, կամ ինքն է հայտնվում ծիծաղելի եւ ուրեմն ողորմելի վիճակում։ Հիմա նույնը այս ֆորումը, տեսեք, այս ֆորումը, այո, Ռուսաստանը գնահատել է որպես հակառուսական ինչ-որ մի պլատֆորմ, որը ձևավորվում է Ռուսաստանի դեմ, եւ շատ արդեն իսկ այն փաստը, որ հապկ երկրներից Հայաստան այդտեղ հրավիրվել է, արդեն մտահոգվելու տեղիք է տալիս, որովհետեւ նշանակում է, որ Հայաստանին դիտում են այսպես կիսատ, բռատ, ոչ հապկ է, ոչ ուրեմն, չգիտեմ, ոչ ինչ-որ արևմտյան ինչ-որ բան, այսպես ասած, ինչ-որ Հայաստան արդեն դիտվում է որպես լղոզված քաղաքական գծի իրականացնող, հա։ Այն որ Վրաստանը այդտեղ է, դա հասկանալի է, Վրաստանը հակառուսական դիրքորոշում ունեցող պետություն է, որը որ երբեք չի թաքցրել դա, եւ ամեն ինչ անում է հենց այդ Միացյալ Նահանգների կուրսը առաջ տանելու համար, ու հասկանալի է, ճիշտ է, դա
բերում են նրան, որ ոչ թե Միացյալ Նահանգներն են ուժեղանում Վրաստանում, այլ ուժեղանում է Թուրքիան, որովհետև Վրաստանը շատ փոքր է եւ Միացյալ Նահանգների համար անհետաքրքիր։ ԱՄՆ-ն այդպիսի ուրեմն կտորները տալիս է իր փոքր եղբայրներին, թուրքերին, ասում են, դե զբաղվեք։ Կարևորը, որ նրանք լինեն ընդհանուր ՆԱՏՕ-ի ընդհանուր ուրեմն արևմտյան քաղաքական ուղեծրում։ Հիմա այս ֆորումի արդյունքը ինչ է լինելու, այն որ Նիկոլ Փաշինյանը գուցե էլի հաջողացնի ԱՄՆ նախագահի հետ ինչ-որ մի պահ լուսանկարվել, թե ավելի վտանգավոր, այսպես ասած, ենթատեքստ կունենա, եթե ընդունվի որևէ հայտարարություն եւ այն Ռուսաստանի կողմից։ Տեսեք, նախ լուսանկարվելը, կարծեմ ինքը լուսանկարվել էր ոչ թե նախագահի, այլ նրա Մանեկենի հետ, եթե չեմ սխալվում, որտեվ ԱՄՆ-ի նախագահը դժվար է ժամանակ ունենա Նիկոլի հետ լուսանկարվելու, կամ ժամանակ, կամ հավես, կամ էլ իր արժանապատվությունից իմ կարծիքով ավելի ցածր կլիներ։ Մանեկենի հետ կարելի է։ Ինչ վերաբերում է այդ ֆորումի արդյունքներին, իհարկե ֆորումը արվում է շատ կոնկրետ նպատակով։ Միացյալ Նահանգները հարցնում են, ով մեզ հետ է, ով մեզ հետ չի։ Ով մեզ հետ չի, մեր դեմ է։ Հասկանում եք, աշխարհը գնում է բևեռացման շատ արագ տեմպերով, կարելի ասել ամեն օր, ամեն ժամ, ամեն ժամ բազմաթիվ անլուծելի եւ գլոբալ կրիզիսների մեջ ենք հայտնվել, սկսած ուժի կենտրոնների կրիզիսը, հա, վերջացրած, ասենք, այդ կովիդով, այդ համաճարակով եւ այդ կրիզիսը, առողջապահական կրիզիսը, հոգեբանական, դրա որպես հետևանք հոգեբանական, ուրեմն ճգնաժամը, տնտեսական ճգնաժամը, էկոլոգիական ճգնաժամը, դրանք բոլորը գլոբալ եւ այս պահին անլուծելի ճգնաժամեր են։ Աշխարհը գնում է դեպի բևեռացում եւ այդ բևեռների հակադրություն։ Ինչպիսի ընթացք կստանա այս ամբողջը, դժվար է ասել, բայց մի բան մենք կարող ենք վստահ ասել, որ նման ալեկոծությունների դեպքում Հայաստանի նման, ուրեմն, անգլուխ ու անկազմակերպ պետությունները խորտակվում են։ Հետևաբար Նիկոլը, եթե պետք է այդտեղ գնա եւ հակառուսական ինչ-որ բանի տակ ստորագրի, ուրեմն շատ ահավոր վատ կլինի մեզ համար, եթե չստորագրի, նույնպես վատ է, որտեղ այդ դեպքում ինչ ես գնում կամ ինչ ես մասնակցում։ Հա, մի խոսքով ժամանակն է, որպեսզի մենք որպես հայ ժողովուրդ մենք կողնորոշվենք վերջնական, թե մենք ինչ ենք ուզում։ Չի լինի համ այստեղ գնաս, համ այնտեղ գնաս, համ սրա վրա հույս դնես, համ նրա հույս վրա հույս դնես, դրա համար ենք մենք ասում։ Միակ լուծումը հայ ժողովրդի ինքնությունը, ինքնիշխանությունը, ֆիզիկական անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը, տարածքային ամբողջականությունը պահպանելու միակ լուծումը դա Ռուսաստան, Բելարուս միութենական պետությանը անդամագրվելն է։ Արադ Միրզոյանն էլ ասում էր, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոնը, երևի համանվար այս օրակարգով էլ փորձում ենք մենք խոսել ժողովրդավարությունից։ Սակայն ինչպես ենք, ինչի մասին ենք խոսելու, երբ այս օրերին մենք տեսնում ենք, որ քաղաքական հայտարարությունների, քաղաքական գործունեության համար մարդիկ պարզապես կալանավորվում են, հա, վերջերս էլ աղմկոտ դեպք ունեցանք, Աշոտ Մինասյանը, ով պատերազմների բողով է անցել, այսօր կալանավորված է։ Ինչ կասեք այս մասին եւ արդյոք մենք իրավունք ունենք հիմա խոսել ժողովրդավարության մասին։ Գիտեք ինչ, երբ որ այս ինքնակոչ ղեկավարները, որոնց ես ճիշտ ասած դժբախտություն եմ ունեցել երկար ժամանակ ճանաչելու, երբ որ նրանք խորհրդարանի, այսպես ասած, լուսանցքային մի խմբակցություն էին եւ տեսել ենք, հա, իրենց պատկերացումները եւ գործունեությունը, երբ որ նրանք այդպիսի բան են ասում, հա, ժողովրդավարության բաստիոն, բան, տպավորություն է ստեղծվում, որ կամ ինչ-որ մի ինչ-որ ազդեցության տակ են, ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ մի բան են խմել ավել կամ ծխել ավել, չգիտեմ, կամ ուրեմն կամ պետք է ուրեմն բժշկի դիմեն, որովհետեւ Հայաստանը այսօր ֆեոդալական մի երկիր է, որտեղ
նույնիսկ կարգին ֆեոդալ էլ չկա, այսինքն ինչ որ խուժան ֆեոդալներ են էլ այսպես։ Հա, խոսել Հայաստանում ժողովրդավարության մասին պարզապես ծիծաղելի է։ Ինչ վերաբերում է ձեր նշած դեպքի, խայտարակ դեպքի հետ կապված, հա, այդ հայտնի եւ լեգենդար ուրեմն մեր ազատամարտիկի կալանավորումը, դա նույն քաղաքականությունն է, որը որ Նիկոլը եկավ առաջ օրը։ Ինչ արեց, սկսեց Մանվելին վարկաբեկել, սկսեց վարկաբեկել երկրապային, հա, բերում էր այդ իր մասկի շոուին սարքում, գնում էին էլ ԱԱՑ-ով, էլ դատախազով, էլ բանով, ինչ որ մի հատ հեքիաթներ էին պատմում, ինչ որ նամակներ էին ցույց տալիս, ինչ որ տուշոնկային, 4-ը բանկային տուշոնկային ցույց տալիս եւ այլ եւ այլ, հա, ինչի համար, ում հարցը բանը չէր, Մանվելը չէր, հարցը երկրապահը որպես ինստիտուտ, ոչնչացնելներ, ոչնչացրեցին կարելի ասել, որովհետեւ երկրապահը, ասենք երկրապահի դերակատարությունը մինչև 18 թվական եւ երկրապահի դերակատարությունը դրանից հետո ամբողջությամբ ուրեմն սարուձոր է, հա։ Հիմա հետո սկսեցին ուրեմն կալանավորել կամ ուրեմն ճնշել Սյունիքի քաղաքապետերին, հետո Սյունիքի ազդեցիկ մարդկանց, հետո Սյունիքի ուրեմն հայտնի ազատամարտիկների, ինչի համար Սյունիքը այսրանք որոշել են, ինչպես Արցախը, մենք որոշել էին, որ պետք է տան, տվեցին, վերջի պահին ռուսները խառնվեցին, տեսան, որ սա միտումնավոր տրվող, հանձնվող խաղ է, որի արդյունքում Արցախը պետք է հանձնվի թուրքերին, վերջի պահին ռուսները եկան, փրկեցին։ Նույնը հիմա Սյունիքով են զբաղվում, նույն բաներն են, նույն մեթոդն է, նույն ձեռագիրն է, նույն անհասկանալի բախումներն են ծամաններում, որոնք չգիտես ինչու չեն պաշտպանում, բանակ կա, տանկեր կան, ուղատիրներ կան, ինքնատիրներ կան, գրադներ կան, հա, հազար մի տեսակ զենք ռուսները բերել են, նվիրել են, ասել են վերցեք, կռվեք, պահեք ձեզ, պահպանեք ձեզ, չեն կռվում։ Հիմա դրա բացատրությունը ով տվեց, այ Նիկոլը երբ ասեց, նաք ինչ եղավ նոյեմբերի 16-ին, 17-ին, հա, սահմանում։ Համենայն դեպս Սոչիում տեղի ունեցած հանդիպումից հետո այդպես էլ հստակ որևէ մեսիջներ չհղվեց, հա, թե սահմանային իրավիճակի վերաբերյալ, թե ինչ է լինելու։ Ի վերջո իշխանությունն ասում է ամենակարևորը տեսակ, որ միջանցք չտվեց, փաստորեն ուղարկել էինք ինչ-որ բան տալու, այս անգամ չի տվել, արդեն դրական է։ Ինչպես այս ամենը հասկանալ, հա, եւ ինչ է տեղի ունենալու, որովհետեւ նույն սահմանագծման եւ սահմանազատման վերաբերյալ էլ կարծես խնդիրներ կան, փոխվարչապետերի հանդիպումը հետաձգվել է մի քանի օրով, էլի փաստորեն ինչ-որ խնդիրներ կան, չի հասկացվում, ինչ ենք անելու, հա, գերիների մասին դեռ այլևս խոսք չկա, իսկ ամբողջ խնդիրը հետեւյալն է։ Նիկոլը, այսպես ասած, 10 տիրոջ ծառայ է, հա, մի կողմից այն ուժերը, որոնք նրան միշտ, այսպես ասած, կառավարել են, հա, որոնք իրենից պահանջում էին, որ նա հակառուսական գործողություններ կատարի, ասում են, ինչ կարգավորում, ինչ ռուսական ծրագիր, ինչ ռուսական սահմանապահներ, ինչ ռուսական ուրեմն խաղապահներ, հա, ինչ, ես ինչ ես ասում, ինչ ռուսական, պետք է լինի թուրքական, արևմտյան, ՆԱՏՕ եւ այլ։ Մյուս կողմից կա Ռուսաստան, հա, որ ասում են, Նիկոլ, բայց մենք այսքան բան ենք անում, փրկում ենք քեզ, փրկում ենք քո երկիրը, փրկում ենք Արցախը, փրկում ենք Սյունիքը, կանգնած ենք Թուրքիայի սահմանի վրա, բայց մենք այդ որ չանենք, դու պատկերացնում ես ինչա լինելու քո հետ, քո երկրի հետ, քո ժողովրդի հետ։ Հա, եւ ես Նիկոլը չգիտի ինչ անի, սրանցալսում սրանք են հարցադրում անում, սրանցալսում նրանք ասում են, այդ աղջան, բա մենք քեզ ինչի համար ենք որթվից պահել, մեծացրել, բերել, հասցրել այդ աթոռին, որ դու հիմա ինչ ռուսներին լսես, ու դրա համար ստացվում է, մեկ մի բան ասում, մեկ մի բան ասում, մեկ մի բան, ու գիտեք ինչ, որ ասում են գերշկական ուրեմն խորամանկություն, այսինքն թվացյալ խորամանկություն է, որ բոլորը տեսնում են, այս սա իրավիճակ է, որ նա փորձում է եւ նրանց խաբել, եւ սրանց խաբել
Եվ սրանց խոստանալ եւ նրանց խոստանալ, բայց չի կարող դա անվերջ շարունակվել։ Դա վերջանում է ինչով, որ լինում են բախումներ նորանոր, որ լինում են նորանոր կորուստներ հողային, հա, մենք անընդհատ։ Փաստորեն խնդիրը որն է, անընդհատ ժամանակ ձգել ինչ որ մի պահ հասունացնելու համար եւ ինչի անում ընդդիմությունը այդ ընթացքը կանխելու համար։ Նիկոլի նպատակը, ես համոզված եմ, հետեւյալն է, ինչ որ ես ասել եմ դեռ 18 թվականի դեռ իշխանության չեկած ազգային ժողովի իմ ելույթի ժամանակ։ Նիկոլի նպատակը Հայաստանը, ուրեմն, ստորադասել եւ ենթարկեցնել արևմտյան լիբերալ ծայրահեղ ծրագրերին, դարձնել հակառուսական մի, նույնպես, ուրեմն, պլատֆորմ, ինչպես օրինակ Վրաստանը, հա, կամ Ուկրաինան, կամ, չգիտեմ, Մոլդովան, կամ, որի համար իհարկե Հայաստանը պետք է կորցնի Արցախը եւ Սյունիքը։ Հա։ Եվ դա ես նոր չեմ ասում, դա ես ասել եմ 18 թվականի մայիսին։ Հա։ Դա Նիկոլի ծրագիրն է։ Հա։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, գիտեք, ինչ ես ճիշտ ասած չեմ նկատում, որ այդպիսի ինստիտուտ կա։ Եթե խոսքը գնում է պարլամենտական հիմնական ընդդիմության մասին, այդպիսի ինստիտուտ, որպես այդպիսին չի երևում մեր քաղաքական օրակարգ ձևավորելուց, քաղաքական օրակարգում, ուրեմն, հարցեր մտցնելու մեջ, այդպիսի ինստիտուտը բացակայում է, հա, լինում են երբեմն ինչ-որ տենց խիստ հայտարություններ կամ սրտաճմլիկ ինչ-որ ելույթներ, բայց դրանք էպիզոդիկ, եւ դա անում են ոչ միայն ընդդիմադիր, ասենք, խմբակցության անդամները, այլ անում են շատ ու շատ քաղաքացիներ, որոնք չունեն այդ կարգավիճակը։ Դրա համար այստեղ էլ խնդիր կա, որ կարծես թե մեր քաղաքական համակարգը ամբողջությամբ նույնպես փլուզված է, ինչպես որ փլուզված է նաև և պաշտպանական համակարգը, և պետական կառավարման համակարգը, և տնտեսական համակարգը, և այստեղ նույնպես քաղաքական համակարգը վերակենդանացնելու համար պետք են շատ լուրջ ջանքեր։ Եվ նաև առողջապահական համակարգը, որովհետև այստեղ էլ խայտառակ խնդիրներ ունենք, հա, առողջապահության նախարարը վերջերս հայտարարեց, որ հունվարի 1-ից նոր սահմանափակումներ են սպասվում, մասնավորապես ծննդի կենտրոններ եւ այլն չեն կարելի մարտիկ առանց թեստավորման կամ պատվաստման, այսպես ասած, սերտիֆիկատի։ Ինչ է կատարվում այս ոլորտում, մանավանդ որ այս ֆոնին տեսնում ենք, որ օրինակ Սևուր փաթեթը տեղի ունենում, այսինքն մենք պայքարում ենք այս համավարակի դեմ, թե ուղղակի իմիտացիա ենք ստեղծում։ Նայեք, այն որ լավ խոսքը ժողովրդական, ասում է, ընկել է մորփորը, հա, հիմա առողջապահության նախարար, որ ծիծաղելի է երկրորդ այդպիսի նախարար, ոչ փորձ ունի, ոչ գիտելիք ունի, ոչ պատկերացում ունի, բայց լավ սիրուն կատարում է այն գլոբալիստական ուժերի պատվերները, որոնք իրեն իջեցվում են։ Զուգահեռաբար ոչինչ չանելով առողջապահական համակարգը քիչ թե շատ, ուրեմն, պահպանելու գոնե, չեմ ասում զարգացնելու համար։ Դրա փոխարեն շատ լավ տեղավորվում է այդ սանիտարական ավիացիան իր անձնական նպատակներով, ինչ որ նույնիսկ արդեն կարծես այնքան է համահանել, որ դատախազությունը սկսել է հետաքրվել այդ հարցով, հա, ավիացիա է տեսել, պատավատ է տեսել, կյանքում տեսել էր տես բան։ Հա։ Հիմա տեսեք, սա այդ ամբողջ թեման, այդ թեստավորումներ, պատվաստումներ, չգիտեմ ինչ որ արգելափակումներ եւ այլն, ունի երկու բաղադրիչ։ Մեկը դա հսկայական ֆինանսական միջոցներն են, որոնք ներգրաված են այդ ամբողջ գործընթացի շրջանառության մեջ, մոտավոր թիվ կարելի ասել, որտեղ բոլոր թվերը գաղտնի են իհարկե պահում, բայց մոտավոր թիվ գնահատողական առումով մոտավորապես տարեկան 20 միլիարդ դրամ գումար շրջանառվում է այդ գործընթացներում։ Սա մի ուղղություն, այսինքն սարքվում են հսկայական փողեր այդտեղ։ Հսկայական։ Այդ առողջապահական ինչ-որ մի մաֆիա, մաֆիայի գլխին, ուրեմն,
կառավարություն, բան, նախարար եւ այլ եւ այլն։ Հա։ Եվ երկրորդ գործընթաց, որը սկզբունքորեն սրանց հետ, սրանք շատ մաներ են, որպեսզի այդ գործընթացում հասկանան կամ դերակատարություն ունենան, սա ավելի համաշխարհային գործընթաց է, դա աշխարհի կամ մարդկության ուրեմն մի կենտրոնից կոմպյուտերային կառավարման մոդելն է մշակվում։ Այդ երկու մեծ գործընթացներն են գնում։ Այսինքն աշխարհի մասշտաբով էլ է իհարկե առաջի գործընթացը մեծ փող էր, հա, որտեղ եթե շատ կներեք այս բավականին համեստ անվանենք Հայաստանում այսքան մեծ գումարներ են, ապա պատկերացրեք ինչ է կատարում աշխարհի մասշտաբով։ Իրականում որևէ մեկը չի պայքարում հիվանդության դեմ գոնե Հայաստանում, հա։ Այդ դուք շատ լավ օրինակ բերեցիք, այդ սև ուրբաթ կոչեցյալները, այդ կապել են արևմտքից, հա, այդ սև ուրբաթ եւ ինչ է տեղի ունենում։ Տասնյակ հազարավոր մարդիկ լցվում են, խցկվում են այդ ուրեմն փակ տարածքները, ոչ մեկ չի հասցնում այնտեղ ոչ նայել, ով ունի դիմակ, ով չունի դիմակ, հերավորություն, չգիտեմ, ոչ մի բան, հա։ Եվ իհարկե ստեղծում է այդ խսկոցին, այդ այո, այդտեղ տարածվում է վարակ։ Ասում են, գիտեք ինչ, մի եկեք, մի հասեք հիմնարկ, մի գնացեք աշխատանքի, կամ չգիտեմ, պետք է պատվաստվեք, կամ չգիտեմ, թեստ հանձնեք, այսինքն խոչընդոտում են մարդիկ, որպես գնան աշխատանքի, հա։ Հա։ Մյուս կողմից ասում են, թե ինչքան ուզում եք գնացեք լսվեք այդ օլիգարխների խանութներ, որտեղ մենք ոչ օլիգարխների մեծ խանութներ չունենք։ Հա, բոլոր օլիգարխներն են, այս օլիգարխը, բոլորի անունները գիտենք, հա։ Հա։ Հիմա այսինքն, քանի որ կառավարումը օլիգարխատ է նաև սա։ Օլիգարխներն են, որ կառավարում են, ընդ որում նույն օլիգարխները, որոնք այտենց մի իշխանությունից մյուսին փոխանցվում են, հա։ Այդ օլիգարխները թելադրում են, որ դու ինչ կարաս անես, ինչ չես կարող անել։ Օրինակ դու պետք է խոչընդոտես մարդիկ մտնեն փոքր խանութներ, հա, գնաս փակ ես, որովհետև եթե դիմակ մեկը չի դրել, չգիտեմ, ստուգ ես այդ խանութը, բայց երբ որ մեծ խանութ է, մեծ մոլ է, չգիտեմ, հա, հիմա մոլ են ասում, չգիտեմ, մի անասում մի բառը լետ այդ մոլը որն է, հա, բայց վերջը, այդ ուրեմն այդ մեծ խանութները, հա, դրանք, քանի որ օլիգարխինն են, նրանք կարող են ուրեմն կազմակերպել այդպիսի ակցիաներ։ Այնտեղ մտքում ենա կորոնավիրուսին արգելված փաստորեն։ Հա, հա, դե տեսեք հիմա ինչ է ստացվում։ Իհարկե մյուս կողմից ցավալի է, բայց դա աշխարհում է այդպես, բայց մեզ մոտ այդպես չէ։ Մեր ժողովուրդ այնքան ուրեմն այնքան են խեղճացրել մի կողմից, հա, այնքան են մյուս կողմից նյութապաշտ դարձրել, որ այսպիսի տեսարաններ ենք մենք նայում։ Եթե մի համերգ կազմակերպես կամ մի հոգևոր մի միջոցառում կազմակերպես, մի քանի հոգի կարող են այդտեղ երևալ, բայց հենց որ կազմակերպում են ինչ որ ինչքանից հասկանում նույնպես խափեություն այդ սևը ուրբաթ կոչեցյալը, հա, այդ սևը բերում են այս ժողովրդի գլխին, այս ժողովուրդը վազելով, խցկվելով, իրար հրմշտելով, հա, երբ որ դա լինում է, գիտեք ինչ, այնպես երկրում ինչ որ միացյալ նահանգներ, բան, այդ երկրները կապիտալիզմն էր այդտեղ քարոզվում, այսինքն ինչքան կարող ես էժան առ, ինչքան կարող ես թանկ ծախի, այս մտնոլորտում էին այդ մարդիկ ապրում։ Մեզ մոտ գոնե մինչև այս վերջի 30 տարին քարոզվում էր հոգևոր սնունդը, զարգացումը, կրթությունը, մարդու հոգևոր աճը, ուրեմն մինչև գոնե այս վերջի 3.5-4 տարին քարոզվում էր հայրենասիրությունը, քարոզվում էր ուրեմն հողի համար կռիվ տվող մարդը, հա, պաշտպանող մարդը, երբ որ իշխանությանը նորմալ իշխանությունը ոչ թե սրանք, հա, եւ մենք տեսնում ենք այսպիսի ուրեմն հոգուսով, բայց վերադառնանք ուրեմն առողջապահական համակարգին, տեսեք, նայեք պիկ ժամերին մեր հասարակական տրանսպորտը խսկոցի մի ուրեմն գիտեմ փոխադրամիջոցում, որտեղ կարող է գնալ 13-14 հոգի ըստ օրենքի, ըստ կարգի, մի 20 հոգի է, 30 հոգի է լցվում, հա, չի կարող, ուրեմն փոխանակ այդքան խոսեն, եւ փոխանակ այդքան արգելեն, մարդկանց աշխատել, խանգարեն, խոճիտոտեն,
դրա փոխարեն մի քանի հատ ավտոբուս ձեռք բերեք, փոխանակ 90 միլիոն տալիս եք այն Ալենի բանն եք մեքենան եք, հա, պատավատն եք բանանում, հա, ճոխացնում, թե ինքը վերջ, լավ, այդ 90 միլիոնով կարող էիք առնել ուրեմն 9 մեծ ավտոբուս, եւ այդ 9 մեծ ավտոբուսով կկլուծեիք ահագին հարց եւ այդերանով կպայքարեիք այդ կորոնավիրուսի տարածումը։ Որում առնում են այդ ավտոբուսները, բայց փոխքաղաքապետն ասաց, որ հույս չունեն ակ թե խնդիրը լուծվելու է տրանսպորտի ամբողջովին կամ ընդհանրապես լուծվելու է։ Դե գիտեք, մենք էլ տանում էին նախորդ շրջանում 3.5 տարի առաջին օրվանից էս սրանք, որ զավթեցին իշխանությունը, ասում են ավտոբուս կբերեն, ուր են այդ ավտոբուսները, դա էլ չհասկացանք, հա։ Այսինքն տրանսպորտային խնդիրը, որ արդեն մոտ էր լուծմանը, մենք գիտենք բոլորս 18 թվականին, արդեն հարցը գրեթե հասունացվել էր եւ լուծումները նախապատրաստվել էին, գումարները հատկացվել էին։ 18 թվականի վերջում մենք պետք է ունենայինք արդեն լուծված հասարակական տրանսպորտի հարցը գոնե Երևանում։ Այսինքն, չգիտեմ, տեսեք, կամ մի այլ բան։ Բոլորս գիտենք, որ մարդիկ պատվաստումից հետո 1-2 օր իրենց վատ են զգում, ջերմություն է բարձրանում եւ այլ եւ այլ։ Դե մի անգամից ընդունեք օրենք, որ 3 օր անմիջապես պատվաստումից հետո 3 օր մարդը կարող է չգնալ ուրեմն աշխատանքի եւ ստանալ բյուրեցին։ Այսինքն պետք է ինչ որ, եթե ուզում եք խթանել, դե գնացեք մարդկանց ընդ առաջ։ Եթե ուզում եք կանխել վարակի տարածումը, ուրեմն նույնպես պետք է միջոցառումներ արվեն։ Սկսած նրանից, որ վերելակների այդ կոճակները պետք է ուրեմն սան այդ լուծույթով մշակվեն, վերջացրած, չգիտեմ, կանգառներ, եւ որևէ մեկը տեսել է նման բան Հայաստանում, որևէ մեկը տեսել է որևէ կանխարգելիչ միջոցառումների, պրոֆիլակտիկ միջոցառումների ուրեմն ցանկ։ Գիտեք ինչ, իհարկե ես ինքս առողջապահական համակարգի կազմակերպիչ չեմ, բայց ես զրուցել եմ փորձված տասնյակ տարիներ այդ համակարգում աշխատող մասնագետների հետ, որոնք ասում են, ինչ կապ ունի ուրեմն այս միջոցառումները իրականում կանխելու համար վարակը եւ կանխելու համար դրա տարածումը, հա, կամ բուժելու համար։ Ի վերջո ոչ մեկ այդպես էլ մինչեւ հիմա չի հասկանում, բա լավ, բա ո՞նց են բուժելու այդ դեղերը, ինչի՞ չեք տալիս մարդկանց դեղերը, տվեք մարդկանց անվճար կամ իջացրեք գները, հա, կամ հասկանում եք, կամ նույն պատվաստումը։ Պատվաստումը ստանալու համար մարդիկ ստիպված են հերթեր երկար կանգնել, հա, դե կազմակերպեք, որ ոչ թե մարդը գնա այդ կետը եւ այնտեղ 100 հոգի էլ իրար վրա լցվեն, այդ հերթերի մեջ խցկվեն, իրար վրա հազան փրշտան եւ այլ եւ այլն, կազմակերպեք, որ այդ բուժ շարժական կետերը գան մարդկանց մոտ, հա, երկու հատ դրել է քաղաքում պարսիկների համար, հասկացանք, բա մեր ժողովուրդը, հասկանք, այսինքն իրականում որևէ բան չի արվում, դրա փոխարեն արվում է խոչընդոտել աշխատանքը, խոչընդոտել մարդկանց կյանքը, խոչընդոտել ուրեմն մարդկանց շփումը, խոչընդոտել մարդկանց ուրեմն ստեղծագործ ուրեմն գործունեությունը։ Ինչի համար, ես արդեն ասեցի, երկու նպատակ՝ հարստանալ եւ երկրորդը, դա ուրեմն փորձարկվում է շատ վտանգավոր մի համաշխարհային մոդել։ Պարադոքսներն ու անհասկանալի երևույթները միակը չեն մեր իրականությունում, նաեւ տեսնում ենք, որ տեղի ունենում, օրինակ Ավստրալիայում, հա, ճանաչում են ցեղասպանությունը, այսինքն օրինագիծ է մշակվում եւ այլն եւ այլն, բայց մեր կողմից էլ Հայաստանից ազդակներ է գնում, որ Թուրքիայի հետ հարաբերություններ ենք կարգավորում առանց նախապայմանների եւ այլն։ Ի վերջո մենք ինչ ենք պահանջելու, հա, մենք տարիներ շարունակ խոսել ենք պահանջատիրությունից, հարցեղասպանության ճանաչումից, հիմա արդեն օտար երկրները ճանաչում են, բայց մենք ենք հետ քաշվում, ինչպես սա կբացատրենք։ Գիտեք ինչ, այստեղ իսկապես շատ են հակասությունները։ Նախ մենք երբեք, որ մենք ասում ենք պահանջատիրություն, մենք այդպես էլ մինչև վերջ չենք ձևակերպել այդ պահանջատիրությունը ո՞րն է, հողն է, փոխհատուցումն է, մեր մշակութային թողած ժառանգության պահպանում եւ վերականգնում է, ներեղությունն է, չգիտեմ, վերջը, մենք չգիտենք դա ինչ է։ Մենք ինքներս չենք կարող ձևակերպել
հստակ մեր պահանջը, հա, եւ պահանջը պետք է լինի ոչ միայն հստակ, նա պետք է լինի նաեւ իրականանալի, այսինքն եթե մենք հիմա պահանջենք ամբողջ արևմտյան Հայաստանը տվեք մեզ, կասեն լավ, դուք ձեր Գորիսը չեք կարող պահեք, ինչ արևմտյան Հայաստան, հա, կամ Սիսիանի սահմանը չեք կարող պահեք, մեկ, երկրորդը դա պետք է լինի միջազգային, ուրեմն արդեն փորձարկում անցած, այսպես ասած, կամ փորձություն ունեցող մի ճանապարհ, հա, վերցրեք, ասենք, ինչ են ստանում հրեաները Գերմանիայից մինչև հիմա, մինչև հիմա նրանք ստացել են շուրջ 100 միլիարդ դոլարի փոխհատուցում եւ շարունակում են ստանալ։ Հիմա մենք կոնկրետ պետք է ձևակերպենք, մենք ինչ ենք ուզում։ Օրինակ, Երել է Պողոսյաների ընտանիքը, Թուրքիայի քաղաքացիներ, նրանք զրկվել են ունեցվածքից կամ կյանքից կամ, չգիտեմ, հողից կամ եւ Թուրքիայի կառավարությունը պատրաստում է իր քաղաքացիներին փոխհատուցել այդ ուրեմն ամեն ինչը։ Թե չէ, հայ ժողովուրդը թողել է այդտեղ հսկայական ժառանգություն մշակութային, պատրաստվում է Թուրքիայի կառավարությունը փոխհատուցել, թե ոչ, կամ պահպանել դա, զարգացնել դա իր տարածքում մնացած։ Մի խոսքով, եթե մենք գնում ենք Թուրքիայի հետ, այսպես ասած, երկխոսության, դա վատ չի, երկխոսությունը նորմալ է։ Ես 2008 թվականին, երբ որ Սերժ Սարգսյանը առաջարկեց այդ ֆուտբոլային դիվանագիտությունը, այդ տերմինի դեպի ես եմ մտցրել շրջանառության մեջ, երբ որ ֆուտբոլային դիվանագիտությունը առաջարկվեց, մեր կուսակցությունը ողջ ունեցային։ Մենք չենք ասում, որ մենք պետք է, գիտեք, պետք չէ որ մենք ինքներս դառնանք հակաթուրքական ուրեմն գործողությունների առաջամարտիկ աշխարհում, հա, շատերը գուցե կուզենային, որ մենք այդպեսին լինեինք, հա, խնդիրը դա չի, խնդիրը մեր շահերի պահպանումն է Թուրքիայի հետ փոխհարաբերություններում։ Հիմա Ավստրալիան 100 ուրեմն տարուց ավել անցել է ցեղասպանությունից, Ավստրալիան նոր է հիշում դրա մասին, երևի հերու է, դրա համար է ուշ հասել այդտեղ լուրը, հա, բայց մենք պետք է հարց տանք մեզ, իսկ ինչու հանկարծ հիմա Ավստրալիան որոշեց, որ ուրեմն հայերի ցեղասպանը այն էլ չեն ընդունում, այդպես ինչ որ կիսալ պրատ, ինչ որ առաջարկում են ընդունել, մի խոսքով խոսում են, աղմուկ են բարձրացնում, ինչու հանկարծ, օրինակ ինչու հանկարծ Ավստրալիան, երբ որ պատերազմեր հայերին կոտորում էին ընդամենը մի տարի առաջ, հայերի հողերը զավթում էին, այդպես մի ձեն չհանեց, արգելված զենքեր էին իրարու, իսկ հիմա հանկարծ որոշեց, որ պետք է հիշի հայոց ցեղասպանության մասին, որովհետև ուրեմն գլոբալ խնդիրներ կան եւ Ավստրալիան որպես բրիտանական քաղաքականության գործիքներից մեկը, Ավստրալիան ուրեմն այդ քաղաքականությունն է իրականացնում, այստեղ պետք է մի կողմից ուրեմն Թուրքիայի վրա ճնշում գործադրել, մյուս կողմից հայերին մի քիչ ուրեմն գրգռել, մի խոսքով այսպեսի իրավիճակ ստեղծել, որի վերջո բրիտանական ամբողջ նպատակը ոչ հայերն են, ոչ էլ թուրքերը, բրիտանական նպատակը Ռուսաստանն է, եւ դրա համար ինչպես միշտ պատմության մեջ Բրիտանիան փորձում է Ռուսաստան-Թուրքիա ուրեմն բախումը ապահովել, հետեւապես այդպես, գիտեք ինչ, ամեն միտեղ որ ասում են, այ Ավստրալիայում ինչ որ մեկը կամ չգիտեմ թեկուզ մի քանիսը, այ ասեցին, չէ, պետք է ճանաչել հայոց ցեղասպանությունը, միանգամից ոգևորվել պետք չի, միապ պետք է հարց տալ, իսկ ինչու հանկարծ հիմա, այ ճանաչող էիք, ճանաչեիք 100 ամյակին գոնե, լավ, կամ այդ լավ է, որ դուք խոսում եք, իհարկե լավ, բայց դուք մի հատ մի 100 հատ փամփուշտ ուղարկեիք մեզ այդքան խոսալու փոխարեն, կամ դրա հետ մեկտեղ, մի խոսքով մենք պետք է հասկանանք այն process-ները, որոնք ստոր գետնյա բանով կամ ստոր ջերյա հունով ընթանում են, եւ դրանց արտացոլումը կարծես թե մեկ-մեկ այսպես ասած գրավիչ է լինում, կամ դրանց արտացոլումը լինում է ինչ որ մեր ականջը շոյող կամ աչքը շոյող, բայց իրականում ուրեմն պետք է հասկանալ, թե ինչ է կատարվում։ Այս աշխարհակաղակական կարևոր հա զարգացումների խնդիրների շուրջ այս բանավեճը թողած հայաստանյան ներքաղաքական դաշտում ակտիվորեն մասնակցում են թիմ ընտրություններին։ Կուսեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, պարոն Աբուխանյան, ըստ էության ստացվում, որ քաղաքական պայքար
այդպես էլ չտեսանք, հա, գոնե այսպես ասած նախընտրական քարոզչական շրջանում ստացվում է, որ ամեն մի քաղաքական ուժ մի ինչ որ գյուղի կամ համայնքի քիչ ավելի այնց ջոջերին գտնում են, նշանակում իրենց տեխնացու եւ մասնակցում ընտրություններին, սա ի վերջո քաղաքական պայքար է, թե ուղղակի աթոր փոկելու իշխանությունից միջոց, ինչպես կգնահատեք այս իրավիճակը։ Գիտեք ինչ, մեզ որպես ժողովուրդ շատ անգամ կործանում է ագահությունը եւ պաշտոնամոլությունը։ Այսինքն մենք մոռանում ենք կարևորը, մոռանում ենք ընդհանուրը, մոռանում ենք ազգայինը եւ յուրաքանչյուրը փորձում է իր ուրեմն աթոռը նվաճել եւ կամ նվաճել մի գումար, աթոռներ ոչ թե նրա համար են ուզում նվաճել, որ օգուտ բերեն այդ պաշտոնից իր համայնքին, քաղաքին, չգիտեմ, երկրին, այլ որպեսզի օգուտ ինքը ստանա։ Այ ամբողջ խնդիրը դրա մեջ է։ Մեզ մոտ պաշտոնը չի դիտվում որպես երկրին ծառայելու մի, ուրեմն, դիրք, լծակ, հարթակ։ Մեր մոտ պաշտոնը դիտարկվում է, որ երկիրը պետք է ծառայեցվի այդ պաշտոնին, հա, դրա համար մի անգամ Կավայինում ասվեց որպես հումոր, բայց դա դառը եւ լացելու ճշմարտություն, ասում է Հայաստանը երկիր չի, Հայաստանը օֆիս է։ Օֆիս, այսինքն պաշտոն կարիերա է ստանում, բարձրացնում ես պաշտոն, որպես այդ օֆիսում շատ աշխատավարձ կամ պրեմիա կամ իվան ստանաս, հա։ Հիմա ի՞նչ ենք մենք տեսնում, որ մարդիկ ինքնամոռաց ընկել են, քաշքշում են իրարից այդ ուրեմն համայնքապետի պաշտոնը, այն դեպքում, որ ամբողջ երկիրը գտնում է կործանման, հա, եւ ուրեմն մենք տեսնում ենք, դա մոտավորապես նույնն է, որ չգիտեմ, խորտակվող նավի վրա երկու հոգի փորձեն, ուրեմն չգիտեմ, գրիվ տալ, թե ով է նրանցից, ասենք, բանը, նավապետ էլ չէ, բան, ինչ ասեմ, ավակ խոհարարը, հա, այն դեպքում, երբ որ նավը մի կես ժամից խորտակվելու է եւ ավակնել է խորտակվելու եւ կրծեր խոհարարները կտակ խորտակվելու եւ նավապետն էլ հետ։ Հա։ Այո, տարօրինակ է, բայց փաստ եւ մյուս կողմից մի ուրիշ նկատառում, որ գիտեք, տպավորությունը այնպեսին է, որ Հայաստանը ես ասեցի արդեն ֆեոդալական պետություն է։ Կամ ֆեոդալ, այսինքն ես ինչ մի քաղաքում մարզում եւ այդ ֆեոդալը կապ չունի իր համար Լևոնն է իշխանության, Քոչարյանն է, հանրապետականն է, Նիկոլականներն են, բան։ Ինքը միևնույնն է, ինքն է ֆեոդալը։ Հա։ Նա պարզապես մի դրոշը հանում է, դնում է մյուս կողմ, մյուսի դրոշն է դնում։ Հա։ Եվ նա իր ընտանիքը, իր զավակները, հետո արդեն ծերանում փոխանցում են զավակներին։ Հա։ Նրանք մշտապես այդ մի համայնքում նրանք են ֆեոդալը։ Ինչ քաղաքական կուրսի փոփոխություն, ինչ բան, նրանք են, նրանք պահում են այդտեղ հիմնական տեղական իշխանությունը իրենց ձեռքում, եղած այդ մարզում ինչ որ ռեսուրսներ կան, ինչ որ չգիտեմ, բնական հարստություն կա, ուրեմն չգիտեմ, Անտարկտիկա կամ չգիտեմ, այս ջուր կա կամ այս կա կամ այն կա, նրանք պահում են այդ ռեսուրսները իրենց ձեռքում, հարստանում են, մնացածին ծառայեցնում են իրենց շահերին։ Այսինքն դա մի ուրիշ մի ցավ է։ Հա, մարդը եղել է հանրապետական, այսօր տեսնում ենք այդ մարդը ԿՊ-ական։ Վաղ կգա, չգիտեմ, ՏՊ-ն կդառնա ՏՊ-ական։ Հա։ Հետո կգա ՍՊ-ն կդառնա ՍՊ-ական։ Կապ չունի։ Ոչ համոզմունք, ոչ երկրի մասին պատկերացում, ոչ թեկուզ իր համայնքի վերաբերյալ։ Ինքն է իր այդ ռեսուրսներն են, իր ֆեոդալական կալվածքն է։ Նա այս մի դրոշակը փոխում է, եսը դնում եմ։ Այս ասենց մտնոլորտում իհարկե չկա սկզբունքայնություն, չկա համոզմունք, չկա անգամ սովորական այսպես արժանապատվություն ու պատիվ հասկացողությունները։ Կա փող, եւ միչե վերջի պահը ուզում է այդ փողը աշխատեն, եթե Աստված մի արարածի թուրքերը գան, երեք փորձեն այդ դեպքում թուրքերին ծառայել։ Այսպեսի տպավորություն է ստեղծվում որոշ դեպքերում, երբ որ մարդիկ ինքնամոռաց, ուրեմն ամեն ինչ կարողանում են ուրեմն դնել մի կողմ, ամեն ինչի վրայով անցնել եւ մասնակցել ինչ որ ուրեմն կռվի, որ նստեն մի աթոռի։ Պաստորեն, այս ընտրությունների հետ կապված էլ մեծ հույսեր
չի կարելի ունենալ։ Գիտեք ինչ, տեղական ընտրությունների հետ կապված ընդհանրապես մեծ հույսեր սովորաբար չեն ունենում, որտեվ օրինակ իշխանապողության, այսպես ասած, նախադեալներ ստեղծեն գուցե։ Ну, դրա համար, գիտեք ինչ, դրա համար պետք է լինի նախ ուժեղ ընդդիմադիր կառույցներ, որոնք մենք տեսնում ենք չկան։ Մենք տեսնում ենք, որ դուրս են գալիս մարդիկ միտինգի, ասում են եկեք միացեք մեզ, 3 օր հետո իրանք են միմյանց մեջ կռվում, վիճում ու ուրեմն տարբեր բաներում փախնում անկյուններին։ Մի խոսքով Հայաստանում ցավոք սրտի գործընթացները այնքան են անլրջացել։ Հայաստանում ինքն է Հայաստանն է արդեն անլրջացել, հասկանում եք, եւ մարդիկ կարծես թե կորցրել են հիմնական ուղենիշները։ Մենք ուր են գնում։ Ինչ ենք անում, ինչի համար ենք անում, ինչի համար ենք այս աթոռի համար, հա, թեկուս դա լինի երկրի հիմնական, այսպես ասած, իշխանությունը, հա, պետական իշխանություն։ Ինչի համար։ Այ Նիկոլին կցենք, հա, կցենք, երկե պետք է կցենք։ Նիկ, ես ասում եմ, Նիկոլը չարիք է, դա չի քննարկվում այլևս։ Հա, չարիք է մեր երկրի համար։ Լավ, Նիկոլին կցեցինք, ու՞մ ենք վերում։ Եվ ինչի համար, ո՞ր ծրագրի համար, այդ ոչ մեկ չի խոսում։ Այ ամբողջ մեր դարդ ու ցավ, այսպես ասած, դա է։ Մենք անլրջացրել ենք գործընթացները, ինքներս ենք անլրջացրել։ Եվ դրա համար էլ այդ վերադառնանք մեր խոսակցության սկզբին, մեզ անլուրջ են ընկալում նաև աշխարհում։ Ի վերջո, երբ ենք լրջանալու, սթափվելու, մի ժամանակ այս կոչերը բավական ակտուալ էին, հա։ Դե գիտեք ինչ, լրջանալու պահը վաղուց է անցել, մենք ոչ մի կերպ չենք լրջանում, սթափվելու պահը նույնպես վաղուց է անցել, բայց մենք, երբ որ ասում են, գիտեք ինչ, ժամանակին փողով էին ընտրում, այ գալիս էին 10,000 տալիս էին, չգիտեմ, բանին, փողոսին, ասում են գնա ընտրի, երևի եղել է նման բան, հա, բայց ինչ է ստացվում, երբ որ 10,000-ը չեն տալիս, փողոսը ուրեմն գնում է, ընտրում է վատագույնը, չէ՞, տեսեք ինչ ահավոր բան է ստացվում։ Ուրեմն ավելի լավ է ըստ էության փողոստի բերանը փակես, հա, որ ինքը ինքնուրույն չսկսի մտածել, հա, եւ ուրեմն երկիրը մի ձևով պահես, հա, եւ արտաքին շեշնամուց եւ ներսում քիչ թե շատ, քանզի թե թողում ես փողոսը գնում է ընտրում է, եւ եւ որ նա սկսում է ընտրել, նա ընտրում է վատագույնից վատագույնը։ Եվ երկիրը փողոսին ասել էին, որ ինքը վարչապետ է այսուհետ։ Հա, բայց մեկ է դա խնդիր, հա։ Մի խոսքով ասածս հետևյալն է, սթափվելու պահը անցել է վաղուց, լրջանալու պահն էլ է անցել, եւ հիմա եկել է վերջնական կողմնորոշվելու պահը։ Ընդ որում կողմնորոշումը շատ պարզ է, թուրքի հետ ենք, թե ռուսի հետ ենք, ուրիշ ոնց որ թե կողմնորոշվելու բան էլ չմնաց։ Մենք, մեր կուսակցությունը, մեր շարժումը ասում է ժողովուրդը, մենք Ռուսաստանը տեղել ենք վերջի 250 տարին մի պետության կամ միութենական պետության մեջ կամ դաշնակից հարաբերություններում պահպանվել ենք Արևելյան Հայաստանում մինչև օրս, մնացածը կորել են, ցեղասպանվել են, փոշիացվել են, գնացել են տարբեր երկրներ, ասիմիլացվել են եւ այլն, մի խոսքով։ Հիմա մենք, քանի այսպես տատանվում ենք, համ գնում ենք դեմոկրատիայի հետ ֆորումին, համ գնում ենք Մոսկվա, համ գնում ենք Մինսկի խմբի հետ, Բրյուսել, ինչ որ բան քննարկել, Ղարաբաղի հարց քննարկելու, հետո նորից են գնում Մոսկվա։ Քանի այս տատանումներն են, մենք անդադար հարվածներ ենք ստանալու։ Եվ այդ հարվածները մենք ի վիճակի չենք դրանց դիմակայելու, ցավոք սրտի։ Մենք չկազմակերպվեցինք որպես ազգ այդ դիմադրությունը կազմակերպելու համար, ասում են բահարյաները, հրեաները ուրիշ հոգեբանության մեջ են, հրեաների մոտ ամոթ է, երբ որ իր երեխան չի ծառայում բանակում, հայերի մոտ ամոթ է, որ իր երեխան այսօրվա դրությամբ չի ստանում, ուրեմն ռուսական մի հատ անձնագիր հանում, գրանցում, չգիտեմ, մի հատ Ստավրոպոլի եսին որ գյուղում, հա, որ հետո երբ որ բանը գա, երեխայի ծառայելու ժամանակը գա, ուղարկես ընդեղ, հա։ Մեր մոտ հակադիր կարելի ասել դարձել են նպատակները։ Հիմա հարցը հետևյալն է, մենք պահպանման խնդիր պետք է լուծենք արդեն, պահպանման երկրի եւ ազգի ֆիզիկական գոյության խնդիր ենք լուծում։ Մենք ասում ենք, քանի ուշ չէ, իսկ կարող է նաեւ ուշ լինել,
Քանի ուշ չէ, մենք պետք է ժողովրդով դիմենք Ռուսաստանին, Ռուսաստանին եւ Բելարուսին, այ իրենց միութենական պետության մեջ որպես երրորդ պետություն ներգրավելու խնդրանքով։ Դա պետք է լինի համաժողովրդական խնդրանք։ Եվ ասեմ ձեզ, որ մենք դա կարող ենք անել, մեր շարժումը առաջարկում է մեր ժողովրդին միանալ մեր շարժմանը, մենք շուտով ստեղծելու ենք մարզային կառույցներ, քաղաքային կառույցներ, գյուղական կառույցներ, սկսելու ենք ստորագրահավաք այդ նպատակով։ Այսա կլինի ոչ թե խոսք, այլ գործ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։